Ինչ էլ ասենք, դատարկ ճամփուկ էր, որ հասկացա։ Դատարկ։ Մենք միջով ասել ենք, դատարկ արկա, այլ է տենց չեն տիրապետում հիմա ինչ։ Ինչ կան։ Ուրա է Ազանգ եղել, խորինացի 15 հասցեի հետ կապված, մեր աշխատողները գնացել են, պարզվել է, որ կասկածելի ճամպրուկ կա, հրավիրել են նաև կինոլոգիական ծառայությանը, քիչ առաջ արդեն հայտի դարձավ, որ որևէ վտանգավոր բան չկա, ինչ-որ ռումբի կամ այլ պայթուցիկ նյութի կասկածա եղել, ըստ ահազանգի, բայց փարքաստով որևէ բան չի հայտնաբերվել։